Հայաստանը դարձրել են այս իշխանությունները, տորգի առարկա, առևտրի առարկա, ով իշխող շատ կտա։ Գուցե նաև պատճառն այն է, որ փողոցի շարժումը, ընդդիմությունը չի հստակեցնում, թե իրենց արտաքին վեկտորը որն է, իրենք ու ողողությամբ են գնում, ինչով են տարբերվում Նիկոլ Փաշինյանի առաջարկած օրակարգից։ Ընդդիմությունն ո՞վ է։ Ով որ Նիկոլին քննարկում անդիմություն, հա։ Իմ համար անդիմություն չի։ Ով որ մի հատ հարցազրույց է տալի անդիմություն, հա։ Ում որ Նիկոլը գործից անում է դառնում են անդիմադի դրանք անդիմությունը, հա։ Դա պետք է հասկանա։ Անդիմությունը նայա որ քաղաքական նորմալ գնահատականն է տալի, նախ եւ առաջ 18 թվականի իշխանապետությանը։ Պետական հեղաշրջմանը։ Իսկ դրանք ովքեր որ ասում պետական հեղա 18 թիվը ճիշտ է, ասի Նիկոլն էր սխալ ընտրված։ Իմ համար դրանք անդիմություն չեն։ Կարմի գծեր կա։ 18 թվականը պետական պերևառոտը չէ, թե չէ։ Չարիք էր, թե չարիք չէր։ Իսկ դրանք, ովքեր որ մի հատ նախկինին են քննադատում, մի հատ ներկային ձեռի հետ, դրանք իմ համար ընդդիմություն չեն։ Դրանք ընդդիմության ընդդիմություն են, որոնք սնկի նման աճում են։ Դրանք իմ համար Նիկոլից ավելի վատ են քաղաքական առումով։ Դրա համար պետք է բյուրեղացում լինի։ Ես միշտ էլ ասել եմ, իմ կարծիքը կարող է տես չոր պոպուլյարա, միգուցե ոչ իմ նաև բոլոր կուսակցական ընկերներն են կիսում, իմ կարծիքը հետևյալն է, Նիկոլի միակ այլ ընտրանքը նախկիններն են, նախկին 30 տարվա իշխանությունները, որոնք հաղթանակ են բերել, էդ է։ Եթե նախկին ասելով միակ դեմքերի նկատի չունեմ, մտածելակերպներ, կարող է նոր դեմքեր լինեն, բայց որոնք այդ նախկին արժեքային համակարգի ժառանգորդ են, ուրեմն նրանք են այլ ընտրանքը։ Ես Գարեգին Նժդեհին կյանքումս չեմ տեսել, բայց այդ արժեքների կարող է։ Ես այդ Նժդեհյան ուսմունքի կարող եմ համար, Աշոտ Նավասարդյան իմ կյանքում չեմ տեսել, բայց ես Աշոտ Նավասարդյանական արժեքների կարող եմ։ Պարտադիր չի մարդիդ ֆիզիկապես շփվես, որ իր արժեքների, Վազգեն Սպարապետին չեմ տեսել, բայց այդ արժեքների կարող եմ։ Որտեղ այդ բոլորի հիմքում ընկած է անկախ Հայաստան, ազգային Հայաստան ու ինքնորոշված Արցախ։ Իսկ պետությունը, եթե ազգային նկարագիր չունի, այդ պետությունը գրոշի արժեք չունի։ Նիկոլն ի՞նչ ուզում անի։ Ուզում է մեր պետությունից ու արդեն անում է ազգային նկարագիրը հանի, ամբողջական հայկականը հանի։ Սրանք եկել են հայապահպանություն որպես նպատակ անել են, ճիշտ է թե չէ։ Կռիվ են տվել հայոց պատմության հետ, հայոց եկեղեցու պատմության հետ, աղանդավորներին են առաջ տվել, տրանսգենդերներին ազգային ժողովում տնգել, իսկ այրազը դիրեկտիվները տվել, պարոն Բոլտոնը 18 թվի աշտանը, պատմական կաղապարներից հրաժարվել։ Նիկոլ Փաշինյանն էլ անում է այն, ինչ որ նրան հրահանգել են 18 թվականի Արևմուտքի և Թուրքիա իր կուրատորները։ Սա իմ տպավորությունն է, ուսանողություն չէ։ Իսկ բոլոր նրանք, ովքեր ուզում են սենց ապրեն, իրանց ադրբեջանացումը հաճույք է պատճառը, դե ինչ ասեմ, թող մեդալներ ստանան, պարգևներ ստանան, պրեմիաներ ստանան, բացի մանա, որ ոնց որ այն ժամանակ են Զենաբի երկրի տակ ծապ տվելու պարեկը, նույնը հիմա է անելու, մորթելով չի լինելու հիմա։ Հիմա ասիմիլյացիան ու ծացումը լնելու է երկու պարով, այն ինչ որ հիմա լնում է, վերջի 6 տարում, մենք վերջի 6 տարում հայնիկի մի մեծ հատված են կործրել, այդ թում նաև Արցախ, պատերազմ երկու պատերազմ են ժամանակ երկու պարով, 20 թվի պատերազմից հետո 23-ին Արցախը հայաթափվում էր, Սարյանում մարդիկ կաֆեում գինի էին խմում։ Դուք հիմա այս, ես մի օր օտարերկրյա դեսպաններից մեկի հետ զրուցում էի, էլի Հայաստանի վիճակի մասին, Արցախի մասին, դրանց պարոն Շարմազյան, ես էլ եմ դեմ, որ Արցախը դնի Ադրբեջանի կազմում, բայց դու հասարակությունից տենում ես, որ ես Արցախ կորցրած կամ 100 հազարից ավել փախստական ունեցող հասարակություն, հա։ Ես էլ մեջը բոլորս հիվանդ ենք, մենք հիվանդ ենք բոլորս, հիվանդ, ոչ առողջ հասարակություն ենք մենք, մեզ սպանում են, մենք երջանկանում ենք, մեզ բռնաբարում են, մենք ուրախանում ենք ու գնում ենք դեպի հետ, ու գնում ենք ընտրություն, այս ընտրությունը լերի ծեծովա, ջարդովա, ոնց է, գնալու են ընտրեն։ Եթե հասարակության մեջ չկա ամոթի զգացում, որ որտեղ հայտնվում է Նիկոլ Փաշինյան ու կամ այս կառավարության ներկայացուցիչները, իրանք պետք է տեղ իրանք մերժված համարեն, ուրեմն մենք պրոբլեմների մեջ ենք, որպես հասարակություն, հիվանդ ենք, ուրեմն վաղը նույն ձև Ալևինու Էրդողանին են սրանք դիմավորել։ Բայց կյանքը ամեն գնով խաղաղությունն է կյանքի նպատակը։ Այդ երաբլումները խի ստեղծեցին։ Խիք թող այդ երաբլումը ինչի համար է, ծիծեռնակաբերդը ինչի համար է։ Վազգեն Սարգսյանի արձանը բախի եք դրել, արապա, եթե դուք Վազգենին դավաճանում եք։ Բայց դուք դավաճանում եք, Նժդեհի արձանը խի եք դրել, եթե Նժդեհին դավաճանում եք։ Կարա Մանուկյանի արձանը խի եք դրել, որ Արա Մանուկյանին դավաճանում եք։ Կամ այդ Երագույն դրոշը խի ազ եք գտնեն, եթե դուք դավաճանում եք։ Եվրամիության դրոշ արդեն փրեցին, ազգային ժողովի անդամ։ Եվրամիության դրոշը այսօր ծիածանագույն դրոշներն էլ կտնգեն ու պարադները կանեն։ Դիտեք, խոսքը ձեր մասին չի։ Սրանք էլ
փողը կշպրտեն մի քանի օկուն, լապը կշպրտեն, ուտեն, կապրեն, ասենք այ ուրիշ տստամուկներ էս կուշտը։ Էսա։ Չկա ամեն ինչ փչացել են, ոչ մտավորական են թողել, ոչ կա, ոչ մի բասավ փչացրել են։ Չկա։ Քֆուրներ, քֆուր տավողներ տարբեր տեղերի, զոմբիներ, սա զոմբ Ես կոմիցել, են կոմիցել, են կոմիցել, են կոմիցել, բովանդակությունը շփրտել, ինձ դա ո՞մա ձեր տալ, իրանա ձեր տալ։ Քաոս ստեղծի։ Սա կառավարելի քաոս է, ինչ որ ինքան անում է։ Որտեղ երբ որ 1000 հոգի խոսում են, 1900 հոգին քֆուր է տալ, այն 100 հոգու բովանդակային, թե՞ կուսից քննարկությունը չի երևի։ Հիմա էս հարցազրույցը տալիս է, մենք մի քանի 1000 հոգի կնայի, ընդեմ մեկը 10 հատ քֆուր կտա կամ 5 հոգի, մեկը մեկին կապիտուլյան կասի, մեկը մեկին թալանչի կասի, մեկը մեկին ես կասի, մեկը մեկին ես կումերը նրամերը, ինչ ասես իրար կասեն։ Ինչ է դու պետությունը Միրզոյան Բայրամով հանդիպում ալնում, դեա փող մասի խոսալը փոխան հասարակությունը բանա քննարկումա ով ու մեդալ տվեց։ Այդ ամը երկրի խնդրեմը։ Այդ ամը երկրի խնդրեմը։ Ովում գրկեց, ովում մեդալ տվեց, արա Բայրամով Միրզոյան հանդիպումա մեջ ճակատագրի դրա մասի ոչ 0% հայանից ախոսում 90% հայանից կամ հեծանի վակշում, ավելի շատ հեծանիվի մասին են խոսում, քան պետության խնդիրներից։ Այսա մենք դարձել ենք շոուների, լայքերի, ֆեյքերի գերի հասարակություն։ Սա ու շա սա պրոբլեմա, սա պրոբլեմա, ունես որ Նիկոլը գնաց է ցավ վերանալու։ Մենք ամեն մեկս մեզնից անկախ ապրում ենք նիկոլիստական օրենքներով ու նիկոլիստի մեջ։ Ու մեզ վրա կերում ենք այդ վատ կնիքը։ Պրոստը մի մասը հասկանում է իմ նման, մի մասը չի հասկանում, գլուխը կոխել է ճալամի նման հողի տակ, իրան չհասկանողի տեղա, չհասկացողի տեղա դնում, մեկ այլ մասն էլ հրանջան երջանիկ ապրում է իրան տես ձեռա տալու։ Սա ինչ կապ ունի, կարի ինչ կապ ունի, երրագունելի թե կիսալուսնելի, ինչ տարբերություն։ Շնորհակալ եմ։